Ես հերթական անգամ ապշած եմ Սուրբ Հոգու չքնաղ գործից։ Ես մեկ շաբաթ պատրաստվել եմ այսօրվան, բայց կարծես Սուրբ Հոգին շատ ավելի երկար էր պատրաստել սա։ Ես շնորհակալ եմ ինձանից առաջ ծառայող քույրերին, Աստծո քույրերը շատ զորավոր են, Աստծո դուստրերը շատ զորավոր են։ Դուք նկատեցիք, մենք շատ հաճախ մեծ գանձեր կորցնում ենք, դուք նկատեցիք մի մեծ հայտնություն, որ այստեղ հնչեց, օգտագործի քո հայտնությունը, գործածի, առաջ մղի մի քո հայտնությունը, մի թող, որ այն ժանկոտվի, մի թող, որ ուղակի գրադարակում դրված լինի, հայտնությունը գանձ է, հայտնությունը զորություն է, հայտնությունը դա վառելիք է, որ քեզ առաջ է մղելու։ Շնորհակալ եմ քույրերին ինձ համար լավ ճանապարհ պատրաստելու համար։ Ես մի տրադիցիոն հարց պիտի տամ։ Կան մեր մեջ մարդիկ, ովքեր առաջին անգամ են այստեղ։ Եթե կան, խնդրում եմ ձեռք բարձրացրեք, եկեղեցի խնդրում եմ դիմավորեք, խնդրում եմ ողջունեք այս մարդկանց, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Բայց դուք, որ ձեռք բարձրացրեցիք, ես ձեզ հատուկ բան ունեմ, հատուկ խոսք ունեմ ձեզ մղելու։ Մենք քարոզում ենք, մենք պաշտում և երկրպագում ենք կենդանի Աստծուն։ Նա, ով սիրելով մեզ, մեռավ մեր մեղքերի համար։ Սիրելիներ, այսօրվա պատգամը ինձ է վստահված և ես բան ունեմ ձեզ ասելու։ Միանգամից ասեմ ձեզ, որ պատգամը ուսուցողական չի։ Ես ձեզ նոր բան չեմ սովորեցնելու։ Ես ձեր ուշադրությունը ինչ-որ կարևոր կետերի վրա չեմ դարձնելու, բայց հավատացեք, շատ կարևոր բանի մասին եմ խոսելու։ Բանի մասին եմ խոսելու, որը մենք չենք կարող շրջանցել, որը ուղղակի հնարավոր չէ շրջանցել։ Ամեն քարոզիչ մտածում է, որ իր պատգամը խիստ կարևոր է և կոչ է անում շատ ուշադիր լինել, որովհետև Աստված գործել է իր կյանքում և ինչ-որ մի իմաստություն է սովորեցրել և ուզում է կիսվել։ Ես էլ բացառություն չեմ, ես էլ եմ ձեզ կոչ անելու լինել շատ ուշադիր, որովհետև շատ շատ կարևոր բանի մասին եմ խոսելու։ Կան պահեր, որ կարող ենք մեզ թույլ տալ, մեր կյանքում կան պահեր, որ կարող ենք մեզ թույլ տալ մի քիչ անլուրջ լինել, մի քիչ թեթև նայել, մտածելով, որ դե կանցնի, բայց կան պահեր, որտեղից, որի մեջ մեր կատարած որոշումը, մեր ընտրած խաչմերուկը լինում է ճակատագրական մեր համար։ Դուք բոլորդ հասուն մարդիկ եք և գիտեք, ինչի մասին եմ խոսում, կամ ինչերի մասին եմ խոսում։ Այո, կան պահեր, որտեղ մեր մեկ բառը, այո, ոչ, կամ էլ ինչ-որ մի բառ, կարող է շատ-շատ թանկ արժանալ, կամ շատ տարիների համար լինել։ Հավատացեք, մի այդպիսի բանի մասին եմ այսօր ես խոսելու։ Մենք շաբաթից շաբաթ գալիս ենք եկեղեցի, մենք հոգևոր կյանքի մեջ մղում ունենք, մենք մասնակցում ենք խմպակներում, Աստվածաշունչ ենք սերտում հույս ունենալով, ակնկալելով, որ մեր կյանքի մեջ բան կփոխվի։ Ես ուզում եմ հասնել ձեր սրտին և փոխանցել այն կրակը, որ Աստված իմ մեջ բոցավառել է։ Ես ուզում եմ ձեզ փոխանցել այն, ինչ վերջի մի քանի ամիսներում ես ապրում եմ, ինչ շրջապատում իմ մոտիկ մարդիկ, այլևս չեն հարցնում ինձ ոնց ես, որովհետև գիտեն պատասխանը, հավատացեք, չեմ ստում, և գոնե անընդհատ հիշեցնում եմ այն ամենավերջի, ամենաթարմ, ամենալավ նորությունը, Հիսուսը հարություն է առել, որովհետև այս լուրը ամեն օր թարմ է, որովհետև այս լուրը, այս միտքը, այս պատգամը
Դա մի բան չէ, որ եղել է, անցել է ու գնացել է։ Որ մենք եթե լսենք այդ մասին, մեր գլուխներով համաձայնության կամ էլ ինչ-որ մի նշան տանք եւ անցնենք մեր կենցաղային գործերին կամ հոգեվոր անցուդարձին։ Հիսուսի հարությունը դա տեզերքի ամենալուրջ իրադարձությունն է։ Իհարկե ես չեմ ուզում ոչ մի գրամ անգամ ստվեր գցել տիրոջ արած ոչ մի գործի համար։ Ես չեմ ուզում քչացնել կամ փոքրացնել նրա խաչը, խաչի վրա նրա տարապանքը, նրա թափած քրտինքը, միայն այն, որ նա լքված էր կամ խաչի վրա նա սոված էր, նա ով հացն էր տիեզերքի, նա ծարավ էր։ Ես կշերքի վրա իրավունք անգամ ինձ չեմ վերապահում դրան կշերքի վրա դնել։ Բայց հարությունը դա այն հաղթանակն է, դա այն որոշումն է, դա այն խաչմերուկն է, որը դա այն կետն է, որի նկատմամբ մենք չենք կարող անլուրջ լինել։ Մեր ճակատագիրը կախված է այս երևույթի նկատմամբ մեր վերաբերմունքից։ Իհարկե սա նորություն չի։ Եկեղեցում տարիներ անցկացրած մարդկանց, անգամ աշխարհում եկեղեցու քրիստոնեության հետ կապ չունեցող մարդիկ այնքան լսել են, հարության տոներ են կանում ամեն տարի համապատասխան մենյուով։ Բայց սա ոչ մի կապ չունի մեր կյանքի որոշումների հետ։ Մենք կյանքի համար որոշում պետք է կայացնենք և դրանից, այդ ելակետից մեր կյանքը պիտի փոխվի։ Աստծո նկատմամբ մեր սերը դա մեր կյանքի կենտրոնական թեման է։ Եվ այս մասին պետք է աշխարհում յուրաքանչյուր մարդ լսի։ Այն սերը, որ մենք ունենք Աստծո նկատմամբ, կորոշի այն օրդնությունները, որ մենք ունենանք մեր կյանքի մեջ։ Կա սխալ մտածելակերպ, իմ կարծիքով սխալ մտածելակերպ, որ քրիստոնեությունը դժվար, ձանձրալի հոգնեցնող անվերջ պայքար է, որում հնարավոր չէ հաղթել։ Դա այդպես չէ, իմ կարծիքով դա այդպես չէ։ Քրիստոնեությունը ուրախություն վայելք է Հիսուս Քրիստոսի մեջ։ Գիտեք ինչու են այդպես մտածում մարդիկ։ Այդպես մտածում են մարդիկ, ովքեր աշխարհից դուրս են եկել, բայց Քրիստոսի մեջ չեն մտել։ Նրանք, ովքեր աշխարհից դուրս են եկել, դարել են աշխարհի համար թշնամի, դարել են աշխարհի համար սպիտակ ագրավ, բայց ժառանգորդ չեն դարել։ Ես այսօր պիտի խոսեմ Քրիստոսի մասին, որովհետև շատ հաճախ մեր քրիստոնեությունը առանց Քրիստոսի է։ Ես հասկանում եմ, որ այստեղ նստած բոլոր մարդիկ գիտեն Քրիստոսի մասին։ Անկամ ձեզանից ոմանք սովորեցնում ու քարոզում են Քրիստոսի մասին, ես էլ ձեզանից մեկը։ Բայց սա այլ բան է, Քրիստոսին ճանաչելը ուրիշ բան է։ Ես կկարտամ Սուրբ գրքից հատվածներ։ Մի քանի, մի պատկերավոր մի բան պատմեմ ձեզ։ Մայք Դեբեյքի, Քրիստիան Բերնարդ, Հենրիխ Կոխ, Կարլ Լանդշտայներ, այս անունները ձեզ ինչ-որ բան ասում են։ Ոչ, մինչև երեք օր առաջ ինձ էլ ոչ ինչ չէին ասում։ Մինչև ես ցանցում որոնում տվեցի բժշկության մեծագույն հայտնագործողները։ Եվ բերեց մեծ ցուցակ, մի քանիսի անունները գրեցի ձեր առաջ կարդալու համար։ Այս մարդկանց աշխատության արդյունքում միլիոնավոր մարդկանց կյանքեր փոխվել է, միլիարդավոր մարդկանց կյանքեր։ Այս մարդկանցից մեկը, ում անունները ես կարդացի, հայտնագործել է Արյան խումբը, շատ տարիներ աշխատանքի արդյունքում։ Դուք կհասկանում եք, դե այս հայտնագործությունը մարդկության պատմության մեջ ինչ արժեք ունի։
Եվ հնարավոր չէ այս մարդկանց մասին կարդալ, այս մարդկանց մասին խոսել առանց հարգանք, ակնածանք եւ մեծ արանք ունենալու։ Իհարկե հնարավոր չէ։ Բայց ինչպիսին է մեր վերաբերմունքը սովորական բժշկի տեղեկանքի նկատմամբ, որի մեջ գրված է, որ մենք առողջ ենք։ Բոլորովին ուրիշ է։ Այս մարդկանց մենք կարող ենք հարգել, այս մարդկանց կարող ենք ծապահարել ու մեծարել, անգամ նրանց աշխատանքի առաջ խոնարհվել, բայց երբ մեր շարքային մի բժիշկ ասում է, որ դու առողջ ես և կապրես, մենք ուրախությունից պարում ենք, մենք ուրախությունից չգիտենք ում զանգենք, որովհետև մենք սիրում ենք մեր կյանքը, որովհետև մեր կյանքը թանկ է, ավելի կամ բժշկության հայտնագործությունները։ Այսպես էլ մենք գիտենք Քրիստոսի մասին, բայց պիտի հասկանանք, որ դա կապ ունի մեր կյանքերի հետ, որ եթե պիտի հասկանանք, որ եթե չկարողանանք Քրիստոսով ուրախանալ, այնպես ինչպես այդ բժշկի թղթով, շնորհակալ եմ, մենք կապ չունենք, ինչպես մեզանից գրեթե ոչ մեկը չէր լսել այս մարդկանց անունները։ Քրիստոնեությունը գաղափար չի։ Շատ մարդիկ եղել են պատմության մեջ, կամ եթե չասեմ շատ մարդիկ, կամ կան որոշ մարդիկ, ովքեր նույնպես լավ գաղափարներ են առաջ քաշել, պայքարել են լավ գաղափարների համար, անգամ նահատակվել ու մեռել են լավ գաղափարի համար։ Մինչև այսօր մեզ հայտնի են բանտերում և աքսորներում տասնամյակներ անցկացրած մարդիկ, ովքեր ըմբոստացել են անարտարությունների դեմ, ովքեր քննադատել են տարբեր բռնապետների, ովքեր իրավահավասարության գաղափարներ են առաջ քաշել, տասնամյակներ են այդ մարդիկ անցկացրել բանտում, անգամ նահատակվել են իրենց գաղափարների համար։ Բայց ես չեմ լսել մեկից, այդ մարդկանցից մեկից, որ նա ասեր, ես եմ ձեր պատասխանը։ Ոչ պատմության մեջ մի մարդ պատասխանատվությունը իր վրա վերցրել ու ասել է, ես եմ, և շատ բարեր այնտեղ։ Եվ ոչ միայն ասել է, այլ նաև արել է։ Կարող են մեզ լավ գաղափարներ բերել, ինչ-որ մարդիկ կարող են մեզ ճշմարտություն բերել, ինչ-որ մարդիկ այդ ճշմարտության համար կարող են զրկանք քաշել, անգամ մեռնել, բայց ոչ մեկը այդ գաղափարի համար դեռ հարություն չի առել։ Բայց Տերը այս ամենը անելուց բացի հարություն առավ, որպիսի մեզ ցույց տա, մեզ ապացուցի և մեզ փոխանցի այն տեղեկանքը, որ մեզ պիտի երջանկացնի։ Մենք կարող ենք շատ բան իմանալ, մենք պետք կարող ենք շատ բան անենք, լսում եք, շատ բան անենք, դուք պատկերացնում եք այն մարդկանց ողբերգությունը, ովքեր մեծ հրաշքներ էին արել նրա անունով, բայց վերջում լսեցին, հեռու գնացեք, ես ձեզ բնավ չեմ ճանաչել։ Ես չեմ ուզում այնտեղ լինել, և սրա համար ես ապրում եմ սրանով, և այսօր ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Աստված բարի է, և այնքան բան են ամեզ տվել, որ մենք իրավունք չունենք նրա նկատմամբ անտարբեր լինելու, նրա անձի նկատմամբ անտարբեր լինելու։ Ես հասկանում եմ, որ մեզանից գոնե շատերը նրա խոսքի նկատմամբ որոշակի ակնածանք, հարգանք ու մեծարանք ունենք։ Մենք կարդում ենք Աստվածո շունչը, մենք հարուզում ենք, մենք խոսում ենք այս մասին, մենք սովորացնում ենք այդ մասին, մեզանից ոմանք կամ վախ ունեն այս խոսքի նկատմամբ, բայց գիտեք,
նա նաև անձ է։ Այո, ես հասկացա, այդ նաև բառը ես սխալ օգտագործեցի, որովհետև նախ եւ առաջ նա անձ է։ Որքան հրաշալի է ունենալ Քրիստոսին մեր հետ։ Այստեղ մենք երգում ենք նոր, ես հետևում էի, դե որքան երգեր և որքան երկրպագություն է մեր սրտերի մենք նվիրում ենք նրան, քո գեղեցկությունը, քո սքանչությունը, բայց ինչու չենք ապրում այդ գեղեցկության և սքանչության մեջ։ Եկեղեցի, սիրելիներ, եթե դուք հիմա դահլիճից ասեք, որ դա քո պրոբլեմն է միայն, ես այստեղից գիչներ ներքև մտածելով, որ միայն ես եմ այդպիսին։ Բայց եթե սա մեր ընդհանուր պրոբլեմն է, ուրեմն մենք այստեղ մտածելու բան ունենք։ Իսկապես Հիսուս Քրիստոսը սքանչելի է։ Քրիստոսն է աշխարհի հացը։ Նա իր մասին խոսելով ասեց, որ ինքը կյանքի հացն է։ Հովանես 6-րդ գլխում դա կարտակ 30 համարից, ես եմ կյանքի հացը։ Ով չի սիրում կյանքը։ Բոլոր իմաստներով։ Չկա այդպիսի մարդ, ես չեմ հանդիպել այդպիսի մարդու։ Քրիստոսն է կյանքի հացը։ Դու ուզում ես կյանք ունենալ, դա նշանակում է, դու պետք է Քրիստոսին ունենաս։ Դու պետք է Քրիստոսին ունենաս։ Քրիստոսն է կյանքի հացը։ Մի պատմություն եմ ուզում կարդալ Մարկոս ավետարանից, որը լույս կսպրվի մեր վիճակի վրա։ 8-րդ գլուխն է դա, 13 համարից։ Եվ նրանց թողեց դարձյալ նավը մտավ և այն կողմը գնաց։ Եվ մոռացան հաց վեր առնել։ Եվ մեկ հացից ավելի չունեին իրենց հետ նավի մեջ։ Եվ նրանց պատվիրում էր և ասում էր, զգուշկացեք Փարիսիցիների խմորից և Հերոդեսականների խմորից։ Եվ իրար հետ միտք էին անում և ասում, որովհետև հաց չունենք։ Եվ Հիսուսը իմանալով ասեց նրանց, ինչ եք միտք անում, թե հաց չունեք։ Տակավին չեք իմանում և չեք հիշում։ Տակավին թմրած է ձեր սիրտը, աչք ունեք և չեք տեսնում, և ականջ ունեք և չեք լսում, և չեք հիշում։ Երբ որ այն հինգ հացը, այն 5000-ի համար կտրեցի, քանի կողով լիկը վեր առաք նրա կտորները, և նրան ասեցին, 12, երբ որ 7 հաց 4000-ի համար, քանի զամբյուղ լիկը վեր առաք նրա կտորներիցը, նրանք ասեցին, 7-ը, և նրանց ասեց, ապա ինչպես չեք իմանում, ես զարմանում եմ այս պատմության վրա, զարմանալի մի պատմություն, նոր էին վերադարձրել, մի քանի նոր էին հեռացել այն վայրից, որտեղ մի քանի հազարը կերակրվեցին, պատմությունից լավ չի երևում, քանի ինչքան ժամանակ էր անցել, ժամեր, թենթամենը 1-2 օր, հավանաբար չէին էլ հասցրել դեր մարսել այդ բազմացված հացը, բայց մտածում էին, մի հատ հաց ունենք, ինչ պիտի անենք, այս պատմությունը տարբեր զգացմունքները իմ մոտ առաջացնում, գիտեք, զարմանք, մի քիչ բարկություն, մի քիչ էլ մխիթարություն ժողովուրդ, որովհետև մտածում են, որ առաքյալներն էլ էին մեր նման, եթե իրանցից հույս եղավ մեզանից էլ երևի մի բանկ ստացվի։ Մի քանի ժամ առաջ հազարավոր մարդկանց կերակրող Հիսուսին իրենց նավի մեջ ունեին։ Եվ մտածում էին, մի հաց ունենք, ոնց պիտի 12-ով կիսվենք։ Ես խորեցի շատ, վաղոթում էի այս մասին, և գիտեք, այստեղ երկու հավանական բացատրություն ունեմ առաքյալների, աշակերտների պահվածքի մեջ։ Առաջին է դա անհավատությունն էր, որ մի հացով ոնց պետք է յոլա գնանք։ Բայց թույլ տվեք իմ միտք, իմ կարծիքն ասել։
Բայց ես մի քիչ չեմ կարծում, որ նրանք անհավատ էին այստեղ, որովհետև Տերը այստեղ անհավատության համար նրանց չհանդիմանեց։ Մեկ ուրիշ անգամ նա անհավատության համար իր աշակերտներին կհանդիմանի։ Բայց ես մտածում եմ, որ այստեղ աշակերտները վստահ չէին Հիսուսի անձի վրա։ Ճիշտ մեր նման, այն նրանց կարելի է, այն դեպքում կբազմանա հացը, այն նրանց դեպքում դա նրանց համար դա հասանելի է, իսկ մեր համար, իսկ ինձ համար դա կլինի արդյոք։ Իսկ այս դեպքում Հիսուսը կորոշի բազմացնել, թե չէ, թե մենք պիտի ստիպված սոված մնանք։ Կարծում եմ այստեղ խնդիրը աշակերտների ոչ թե Հիսուսի զորություն հասկանալն էր, այլ Հիսուսի սիրտը, Հիսուսի անձը պատկերացնելն էր, թե որքան բարի է նա և որքան ուշադիր և հոգատար է մեր նկատմամբ։ Ես ուղիղ ուզում եմ հարց տալ ձեզ, ուղիղ խնդրեմ ինքներդ ձեզ կամ ձեր կողքինին պատասխանեք, ինչ եք կարծում, դուք Աստծուց բարի եք։ Մայրեր, կանայք, որ այստեղ նստած եք, դուք ձեզ ավելի բարի եք կարծում, թե Աստծու, Աստված։ Քանի մայր կա այստեղ, որ զավակ ունի բանակում, դուք գիշերը չեք քնում, դուք ամբողջ օրը պատրաստ եք հերուսացույցի առաջ աղոտ կանել, որ լուրը լսեք, թե ինչ է կատարվում սահմաններին, որովհետև դուք սիրում եք ձեր տղաներին։ Դուք պատկերացնում եք, թե Աստված ինչքան է մեզ սիրում։ Սա ուղեղով հասկանալու բան չէ, որովհետև դուք չեք սիրում ձեր երեխաներին ուղեղով։ Մենք այնքան ենք սիրում, սա կարելի երջանկությունից ուղղակի կորցնել հավասարակշռությունը, այն Հիսուսը, որը հարց է տալիս, քանի կողով հավաքեցիք, կա այստեղ մարդ, որ Աստծո հրաշքը չի տեսը իր կյանքում, կա այստեղ մարդ, որ կյանքում Աստված դեռ որևէ կերպ չի այցելել, միտք չունես, չես հասկանում, որ քեզ այդպես կերակրող Աստվածը կես ճանապարհին չի թողնի։ Ինչ ես անհանգստանում, որ մեկ հաց ունես ընդամենը։ Սա ընդհանրապես անհանգստանալու բան չէ, որովհետև աշխարհի կյանքի հացը քո նավակում է։ Ես ասեցի, որ ես այսօր ձեզ ինչ-որ բան չեմ սովորեցնելու, ես այսօր ձեզ փաստի առաջ եմ կանգնեցնելու, որովհետև մեջ բերելով քեզ համար հայտնի պատմություններ, քեզ առաջարկություն եմ անելու, բայց մի քիչ հետո։ Հիսուսն է կյանքն ու հարությունը։ Ես չեմ պատրաստվում Հիսուսի ասած բոլոր խոսքերը իրեն վերաբերվող կամ առաքյալների ասած խոսքերը Հիսուսին վերաբերվող բոլորը մեջ բերել, ընդամենը մեկ երկուսը, դրա համար ժամանակը հերիք չի անի։ Հիսուսն է կյանքն ու հարությունը։ Ես իհարկե գիտեմ, որ միշտ չէ, որ եկեղեցում հնչող ամենների բարձրությունը գալիս է սրտից, բայց տեսեք, մեր վերաբերմունքը այս լուրին, Հիսուսն է կյանքը ու հարությունը։ Ամեն, դա նշանակում է դու համաձայն ես, դա նշանակում է դու համաձայն ես, բայց այն, ինչ ես մի քիչ առաջ ասեցի, այն միտքը, որ ես քեզ մի քիչ փաստի առաջ եմ բերելու, այդ ամենը, որ դու ասեցիր, դա քո միտքն ասես, թե քո սիրտը։ Եթե քո միտքն ասես, դա քիչ է, չեմ պնդի, թե ավելնորդը, բայց դա քիչ է, որովհետև եթե մենք մտքով նրան մոտենանք, մտքով նրան հասկանանք, սա շատ բան չի փոխի մեր կյանքերում, կփոխի մեր կենցաղը, միգուցե փոխի մեր վարկակիցը կամ արժեքները, բայց ավելին բան չի փոխի։
նա ասեց, որ ինձ հավատացողը կյանք է ունենալու, Հովհանես 14:6, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, Հովհանես 11:25, ես եմ հարությունը և կյանքը, և ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, ամեն, Տեր Հիսուսը մեզ սիրելով իրեն մեզ ժառանգություն տվեց։ Դուք պատկերացնում եք անսկիզբ և անվերջ աստված, աննկարագրելի աստված, մեզ ժառանգություն տվեց իրեն։ Որքան ժամանակ ենք մենք անհանգստացած ու տխուր։ Որքան ժամանակ են մեր ներաշխարում կռիվներ ու ալեկոծություններ։ Ես չեմ խոսում մեր շրջապատի մասին, ես խոսում եմ մեր ներաշխարի մասին։ Որքան են մեր մեջ նախանձներն ու կռիվները։ Այն դեպքում, երբ անսկիզբ և անվերջ աստված, աննկարագրելի աստված, դու կարտացել եք հայտնության առաջի գլուխը, Տիրոջ սիրելի առաքյալը, աշակերտը, որ շատ անգամ նրա կողքին էր անցկացնում, և շատ պատանի էր, երբ նրանք հավաքվում էին 12-ով, Հովհանես ամենաերիտասարդն էր նրանց մեջ, որտեղ Հիսուսն էր, նրանք խցկվում էր նրա արանքը, ու գլուխը դնում էր նրա ուսին կամ գիրկը, հավանաբար չհամարձակվելով խանգարել մեծերի խոսակցությանը։ Այդ Հովհանեսը տեսավ այն Հիսուսին, որի առաջ չկարողացավ կանգնել։ Գրված է, որ մեռելի պես ընկավ նրա ոտքերին, եկեղեցի, մենք հավատում ենք, որ այդ Հիսուսը մեզ այսօր ծածկում է, մեզ պարփակում է, այն Հիսուսը, որի ձեռքերի մեջ տեսնում էր Աստղերը, Հովհանեսը, այդ Հիսուսի թևերի տակ մենք ապրում ենք, մենք սրան հավատում ենք, թե չէ։ Եթե սրանք մենք հավատում ենք, աշխարհի յուրաքանչյուր մարդ պիտի իմանա մեր աննկարագրելի Աստծո սիրո մեծությունը։ Աշխարհի ամեն մարդ ասելով ի նկատի ունեմ մեր աշխարհի, այն աշխարհի, որ մեզ շրջապատում է։ Մենք պատասխանատվություն չունենք Զիմբաբվեի համար, եթե դրա համար մեզանից ոմանք կանչված չեն։ Մենք պատասխանատու ենք մեր աշխարհի համար։ Ավելին, ոչ միայն Աստված, այդ Աստված, այդ անսահման Հիսուսը, նա, որ ասեց, ինձ հավատացողի փորից, ներսից, կենտանության ջրեր կբոխեն, որ ոչ թե նա չծարավի, այլ նա աղբյուր դառնա ուրիշների համար, ուրիշները գան, խմեն ու կշտանան, կյանքով լցվեն։ Այդ Հիսուսը մեզ կանչել է իր վկաները լինելու։ Քրիստոսի ավետարանը ամենամեծ ժառանգությունն է, որ Քրիստոս թողեց մեզ։ Քրիստոսի ավետարանը այն բարի լուրը։ Եկեղեցի, կարող ենք մի քիչ մեր ոնցով խոսել, մեր մեջ մնա։ Ավետարան բառն ասելով, մենք միայնի նկատի ունենք շատ հաճախ դժողքից փրկվելը։ Իհարկե, սա ավետարանի բարի լուրի կենտրոնական թեմանը, կենտրոնական, ամենակարևոր, բայց ինչ արժե այն կյանքը, որի մեջ Քրիստոս չկա, բայց ինչ արժի այն Եդեմը, այն երկինքը, որտեղ Քրիստոսը չի բնակվում, որտեղ արծունք չկա, որտեղ ամեն բան լավ է, որտեղ ոչ մի բանի կարիք չունենք, մենք կայացած ենք, մենք հարուստ ենք, մենք առողջ ենք, մենք մեր բարեկամներով, երեխաներով և մեր մեքենաներով շրջապատված ենք, մեր կարգերով և մեր ամեն ինչով, բայց Քրիստոս չկա, ինչ արժի դա։ 6 ամսվա ուրախություն։ Իսկ այդ երկնքում Աստված մեզ կանչել է Հավիտյանս բնակվելու։
Քրիստոսի ավետարանը այնքան ամենօրյա է, ինչքան այն պնտումը, որ Քրիստոս հալություն առավ։ Մենք, որ վստահ ենք մեր փրկության համար, ես համոզված եմ, որ այստեղ շատ շատերը վստահ են, որ եթե Տերը հիմա գա, նրանք երգին կգնան, եթե Տերը հենց հիմա գա, նրանց կտանի իրենց մոտ։ Եկեղեցի, ես էլ այդ մարդկանցից մեկն եմ, որովհետև հավատացած եմ նրա շնորհքին, որովհետև հավատացած եմ այն խաչի զորությանը, որի վրա թափվեց իմ մեղքերի համար, որի թափված արյունը ծածկեց իմ մեղքերը եւ իմ ամոթը ծածկեց եւ ինձ մաքրեց եւ լվացրեց հոր առաջ կանգնեցնելու համար, այս ինձ վստահություն է տալիս։ Բայց լսեք, եկեղեցի, ավետարանը, բարի լուրը ինձ համար ու քո համար էլ այնքան առօրյական է, որովհետև մենք ամեն օր նրա մեջ բարի լուր, բարիք լսելու հնարավորություն ունենք, եւ ճիշտ չէ, որ մենք մերժենք այդ։ Մեզանից յուրաքանչյուրը սիրած մարդիկ ունենք մենք։ Մենք ոմանց սիրում ենք, ամենաքիչը ծնողները գոնը իրենց երեխաներին սիրում են, իսկապես սիրում են, նվիրված սիրում են։ Ես մարդկանց եմ ճանաչում, գոնը մեկին հենց հիմա հիշեցի, որ իր երիկամներից մեկ իր տղային էր տվել, համաձայնվել էր, վիրահատվել էր, մինչև այդ աստիճան, մինչև մեր կյանք դնելու աստիճան, սիրում ենք մեր երեխաներին, բայց Քրիստոսն ասեց, եթե նրանց ավելի շատ սիրես, քան ինձ, ինձ արժանի չես։ Այս արտահայտությունը մի քիչ դժվար է տեղավորվում մեզ նման մարմնավոր քրիստոնյաների մեջ, քրիստոնյաների, բայց մարմնավոր, որովհետև մեր մոտ տպավորություն է ստեղծում, որ Քրիստոս ոմանց մեր կյանքերի միջից պոկում է, հեռացնում է եւ գալիս ու կանգնում է այդ տեղում ինքը եւ ասում է, ես եմ ու վերջ։ Այդպես չի, եկեղեցի, այդպես չի, այդ զավակներին նա տվեց քեզ, ավելին քեզ էլ պարտավորություններ տվեց, ավելին քեզ էլ հանձնարարես, որ խնամես, պահես, որ գլուխից մաս չպակասի, ճիշտ ասիրակես, ամեն օր աչքդ նրա վրա լինի։ Եվ ինչպես հին ուխտում մենք կարտանք, ամեն օր սովորեցնես նրա կանոնները, որպեսզի նա էլ իր որդիներին սովորեցնի, որ նրանք էլ իրենց որդիներին սովորեցնեն։ Այնպես որ Աստված չի կարող հագասել ինքն իրեն։ Հիսուսը փառքի պակաս չունի, Հիսուսը սիրո եւ սիրված լինելու պակաս չունի։ Հիսուսն ասեց, որ ես հոր մեջ եմ, հայրն էլ ին մեջ է, որ ինձ հայրը սիրում է եւ ես էլ հորն եմ սիրում։ Հիսուսը ոչ մի բանի պակաս չունի, լսում եք, նա չի ուզում ինչ որ մեկի տեղը զբաղեցնել։ Ամեն անգամ, երբ եք կարտաս այս նախադասությունը, այս համարը, իմացի, որ նա ուղղակի երկնային սկզբունք է քեզ սովորացնում, ասելով, որ կա հերթականություն, կա սկիզբ, ակունք, պատճառ եւ հետևանք։ Եթե դու հետևանքը ավելի սիրես, քան պատճառը, դու կկործնես այդ հետևանքը, որովհետև այդ հետևանքը սկսվում է ակունքից։ Եթե ակունքը փակվի, այլևս ջուր չես ունենա։ Սերը, երկրպագությունը, դա այն մենաշնորն է, երևի թե միակ մենաշնորն է, որ մենք մեզ տրված է, որ մերն է, մարմինը Տերը տվեց, կյանքդ, օրերդ, ժամանակդ Տերը տվեց, այն ինչ քեզ շրջապատում է Տերը տվեց, բայց քո սերը, որի գերակույն աստիճանը քո երկրպագությունն է, դա քո սեպականությունն է, դա քո մենաշնորն է, եւ Տերն ասում է, դրան միայն ես եմ արժան, դրան միայն ես եմ արժան, եթե չես ուզում սխալ ճանապարհների մեջ լինել։ Աստված
Աստված, այսօրվա մեր օրերը, այն ինչ կատարվում է հենց մեր օրերի, այս օրերի մեջ, մեր երկրում, մեր հանրապետությունում, ինձ ամաչացնում է, մեռնելու աստիճան ամաչացնում է. Բոլորս ներկա են գտնվում, ինչպես են գլուխ ջարդելու աստիճան, ոմանք իրենց տեղը դասավորում. Ես չեմ ուզում այս մասին խոսել, ուղղակի օրինակ բերեցի, որպիսի իրենց համար լավ լինի, որպիսի հայտնվեն ինչ-որ մի հեղինակավոր մարդու ցուցակում, մի հեղինակավոր մարդու կողքին, որովհետև, եւ որ այդ հեղինակավոր մարդու կողքին կանգնենք, մենք էլ նրա փառքից մի կտոր կունենանք. Հիսուսը մեզ կանչեց նրա ավետարանիչները լինելու, նրա խոսքի կրողը լինելու, նրա գործակիցները լինելու։ Պողոս առաքյալ այս մասին գրելով կորինթացիներին ասում է, Քրիստոսի փոխարեն աղաչում ենք ձեզ, Քրիստոսի փոխարեն հաշտվեք Աստծո հետ։ Մեզ ոչ միայն բաժին է տրված այդ հարության մեջ, մեզ ոչ միայն բաժին է տրված այդ կյանքի հացը անսահման ունենալու, այլ նաև նրա անունից հրճակելու, ճշմարտություններ հրճակելու։ Ես որպես հովիվ, հավանաբար մյուս հովիվ եղբայրներս էլ կամ մյուս ծառայող քույրերս էլ կվկայեն, ինձ հարցեր են տվել, և ոչ մեկ անգամ. Բայց ինչու առաքյալների օրերի նման հիմա մեր կյանքերում էլ, մեր շրջապատում էլ կաղերը չեն քայլում, քույրերը չեն տեսնում, թե գուցե հրաշներ լինում են։ Ես հիմա պատասխանում եմ այդ հարցին, իսկ մենք այնպես հավատում ենք, ինչպես այն օրերին։ Քրիստոսի անձին նկատմամբ մեր վերաբերմունքը կորոշի մեր ճակատագիրը երկրի վրա և երկնքում։ Գոն այս եկեղեցում Աստծո խոսքի, Աստվածաշնչի կարևորությունը 100 կամ միգուցե 100-ավոր անգամներ պատգամվել է, քարոզվել է և մատնանշվել է։ Մի անգամից ասեմ, եթե դու Աստվածաշունչ չես կարդում, եթե դու Աստվածաշունչը ոչ թե չես կարդում, եթե Աստվածաշունչը դու չես ծամել, եթե դու Աստվածաշունչը չես վայելում, ուղղակի, եթե վերջում հրավիրեմ մեղավորներին առաջ գալ, դու էլ արի։ Այնպես որ Աստծո խոսքը իմանալը, մեծագույն հարգանք և ակնացանք ունենալ այդ խոսքի նկատմամբ, սա քննարկումից դուրս է։ Բայց դրանից հետո նրա հեղինակի նկատմամբ այս աստիճան անտարբեր լինել, նրա անձի նկատմամբ, կարծես թե նա հեռու մեկն է մեզանից, այնքան հեռու իր օֆիսում նստած, զբաղված է իր գործերով, կամ 2000 տարի առաջ խաչվեց մեռավ, հետո ասում են, թե հարություն առավ ու գնաց չգիտեմ ուր, բայց սա հակասում է Սուրբ Գրքի հոգուն և իրականությանը, նա ասեց, ես ձեր հետ եմ, ինչու քրոջս այդ խոսքը ինձ հատկապես շարժեց, որ ասեց, օգտագործի քո հայտնությունը, գործածի քո բանեցրու, ես իմ հայտնությունն եմ բանեցնում, ոչ թե իմ գիտելիկը, ես այս գիտելիկը 20 տարի գիտեմ և քարոզում եմ, բայց վերջի ամիսներին տերեի կավ իմ կյանքի մեջ հայտնությամբ սա ասելու, և այդ օրվանից սկսած ես մի բան ունեմ բոլորին ասելու, մի բան ունեմ պատմում բոլորին, ով է Քրիստոսը, ով է Քրիստոսը, այդ Քրիստոսի անձը, որ այնքան սիրեց, որ այնքան սիրեց, որ իմ հոգսերը վեր առավ, իմ այս մարդու,
Ոչ թե աշխարհի, ոչ թե տիեզերքի, ոչ թե ոմանց այնտեղ սարի հետևում, այլ քո, քո, եթե աչքերդ փակես ու հերթով հիշես քո կարիքներն ու քո դարդը, քո ցավը, դա երկար մի ցուցակ կլինի. Երբ Պողոս առաքյալը գնում էր դեպի Երուսաղեմ, ինքն էլ գիտեր ինչ է սպասվում այնտեղ իրեն, շատերը, եւ իր խոսքում էլ ասում է, որ շատերը մարգարյանում էին եւ ասում էին, մի գնա քեզ հետ այնտեղ վատ բան կպատահի, քեզ կձերպակալեն, քեզ կչարչարեն եւ միգուցե սպասեն, սպանեն էլ, բայց նա անդրդվելի էր, նա գնաց, նրա ձերպակալեցին, բոլորը միգուցե տխուր հայացքով նայում էին նրան, բոլորը միգուցե տխուր տխրությամբ լսեցին այն լուրը, որ եւ միգուցե իրար էլ ասեցին, որ ասում էինք Պողոս մի գնա, քեզ կձերպակալեն, քեզ բանտը կդնեն, ինչու՞ չլսեցիր Պողոս, բայց սա կողքի մարդկանց վերաբերմունքն էր, այս մարդիկ չէին էլ հասկանում, որ իր ներսում ուրախությունը չէր պակասել, որ Պողոսը նույնքան ուրախ էր, նույնքան համարձակ էր, նույնքան կյանքով լեցուն էր, ինչքան ազատության մեջ։ Մեր պրոբլեմները, մեր գերությունները, մեր դժվարությունները, մեր շրջապատող իրականությունը չէ, այլ մեր ներսում բնակված ստրկությունը, մեր ներսում բնակված կռիվներն ու պայքարները։ Այսօր մենք պետք է որոշում կայացնենք մեր համար։ Սա այնքան անձնական բան է, որ ես ընդամենը կարող եմ պատգամ ուղղել։ Սա այնքան ներքին, այնքան անձնական մի բան է, որ քո և քո Աստծո գործն է։ Ես ընդամենը քեզ խորհուրդ եմ տալիս, ընդամենը քեզ պատգամ եմ փոխանցում, որ Աստված քեզ անսահման սիրում է։ Դարիր նրան։ Բայց հիշում եք, մի միտք ասեցի, որ երբ ես կարտում եմ այդ պատմությունը, մեկ հացի և նավով ճանապարհորդելու պատմությունը, ինձ մի քիչ մխիթարական էր թվում, որ եթե առաքյալներից մի բան ստացվեց, երևի մեզանից էլ կստացվի։ Ինչի համար սա այս միտքը ասեցի, որովհետև ես չեմ մտածում, որ մենք վատն ենք, որ այս ժողովուրդը վատն է, այ նրանք լավն են։ Ոչ, մենք նույն սանրի կտավն ենք, նույնքան մեղավոր, ինչքան առաքյալները, մեր արտարությունը, մեր նվիրվածությունը, մեր անձերը, այնքան են, ինչքան նրանք։ Այս միտքը առաքյալը մեզ հուշելով անգամ մեջ բերում է Եղիային, ասելով, որ մեր նման մարդ էր։ Այսինքն խնդիրը անձերի մեջ չէ, խնդիրը մոտեցումների մեջ է, խնդիրը վերաբերմունքների մեջ է, խնդիրը մարդկանց որակի մեջ չէ, այնպես չէ, որ մենք վատն ենք, իսկ նրանք լավն էին։ Բայց այս պատգամը քեզ որոշում կայացնելու հնարավորություն է տալու, կամ այս պատգամի նման պատգամները։ Մենք ամբողջ պատմության ընթացքում Աստված երազեց իր ժողովրդի բարեկամը դառնալ, իր ժողովրդի ամենօրյա ընկերը դառնալ։ Եկեղեցում բնակվող մարդիկս, եկեղեցում հիմնականում չեն ըմբոստանում, հիմնականում վատ մեղքեր չեն անում, վատ արարքներ չեն անում։ Իհարկե դժվար է մեղքերը կշերքի վրա դնել, դա սխալ մի բան է, բայց գոնը ցցուն, աչքի զարնող բաներ չեն անում։ Բայց ինչով ենք մենք զբաղված։ Մենք ունենք մեր սկզբունքները, վազում ենք Աստծո համար, փորձում ենք ծառայել, փորձում ենք ավետարանել, ոմանք բժշկություն են փնտրում, ոմանք ազատագրություն։ Ես սա հեգնանքով չեմ ասում, որովհետև երբ հիվանդ ես,
Ճիշտ է, որ դու բժշկություն ես փնտրում։ Երբ կապանքները սեղմում են քեզ, ճիշտ է, որ աղաղակում ես։ Ոմանք սրբության հետևից են, ոմանք բարեգործության հետևից են, այս բոլորը ճիշտ են։ Բայց միայն, երբ Հիսուս Քրիստոս ներկա է, մենք ավելի շատ չենք ստացվում, որովհետև Հիսուսը մեր նավակում չի։ Հիսուսը մեր նավակում չի։ Մենք նման ենք նորից նույն աշակերտներին, որոնք նավակով հայտնվեցին փոթորիկի մեջ։ Հիշում եք նրանք ինչ էին անում։ Հիշում եք առաքյալները ինչ էին անում։ Փոթորիկի մեջ հայտնված գրվածը, որ ջուրը արդեն համարալծվել, ծածկում էր նավակը։ Դույլերով ջուր էին դատարկում։ Այնքան նման են ինձ այս մարդիկ։ Հրաշքը նավի մեջ դույլերով ջուր են դատարկում։ Անհաջողի միջայլոց, որովհետև դատարկում էին, բայց նավը արդեն սուզվում էր։ Մի գուցե նաև քո պատմությունն է սա։ Այսօր մենք իրավունք ունենք, հնարավորություն ունենք և պարտավորություն ունենք աչքերներս բացելու և Աստծուն նայելու։ Ես զարմանում եմ, ինչպես կարելի է Քրիստոսին կորցնել, բայց դա այնքան հեշտ է, միք զարմացեք։ Մենք նման ենք Մարիամին ու Հոսեպին, որոնք տոնից, աղմուկից խառնված կորցրել էին Հիսուսին, անգամ մանուկ Հիսուսին։ Մենք նման ենք այս առաքյալներին, որոնք փոթորիկի մեջ ընկած գլուխներն էին կորցրել։ Մենք նման ենք Հովսեփ Արիմարտացուն, որը Հիսուսի համար ճոխ թաղում էր կազմակերպել։ Կամ նրան հետևող կանանց, որոնք առավոտ շուտ վազում էին գերեզմանոց իրենց ծիսակարգը կատարելու։ Բայց միակ բանը, որ Աստված մեզանից պահանջում է, թույլ տվեք այս բառը օգտագործել, այն է, որ մենք վերադառնանք դեպի իրեն։ Վերադառնանք դեպի իրեն։ Իհարկե, իմ կողմից նաև խորհուրդ, գիտակցված և կոտրված սրտով, խոր ափսոսանքով բաց թողած օրերի, տարիների համար, նաև տասնամյակների համար։ Մնացած ամեն բան նա պատրաստել է մեր համար, որպեսզի մի քիչ ավելի խթացնեմ գույները, բայց ճշմարտությունից չեմ հեռանա։ Եկեղեցի, մենք այնքան ենք, մենք այնքան ենք խորթանում նրա սրտից, որ չենք էլ զգում ինքը ինչ է զգում։ Աստծո սիրտը ցավում է իր կորսված որդիների համար։ Մենք չենք ուզում նրա հետ լինել ու լսել նրա ցավը իր մոլորված որդիների մասին։ Մենք չենք ուզում նրա հետ լինել, անգամ նա ուզում էր կորսված որդիների կարոտը մեզանից առնել։ Բայց մենք այնքան հեռու ենք և մենք ուլ ենք ակնկալում, որ ինչ-որ տեղ խնջույք անենք։ Ես հասկանում եմ, ինչու է իմ կյանքը այսպիսին։ Ես այստեղ եմ, որ դու էլ հասկանաս, որովհետև մենք ուլ ենք ման գալիս, որ այնտեղ ուրիշների հետ խնջույք անենք, ոչ թե իր առաջ։ Միակ բանը, որ ուզում է մեզանից վերադառնալն է։ Եվ ես խորհրդավոր չեմ ուզում խոսել, որովհետև հատկապես նրանք, ովքեր մի քիչ նոր են, կարող են հարցնել,
իսկ որ հասցեով գտնենք նրան, որ համարով զանգենք նրան, ես ուզում եմ վերադառնալ նրան։ Նա հեռու չէ, նրա համար պետք չի գնալ այնինչ երկիրը, բարեբախտաբար նրա հետ հանդիպելու համար ինչ որ վիզաներ պետք չեն, նրան այնքան մոտ է նա, նա քո ներսում է, նա քեզ հետ է բնակվում, նա իր վրանը իր ժողովրդի մեջ դրեց, նա հեռու չէ, նա բնակվում է քո աղոթքների մեջ, որի մեջ երբ դու մտնում ես, հիշում ես քո կարիքները, հիշում ես էլ ինչով նրան օգտագործես։ Երբ ես վերջին անգամ աղոթել, այնպես, որ կորեն բարերը, երբ ես վերջին անգամ աղոթել այնպես, որ կորցնես ժամանակի զգացողությունը, երբ ես վերջին անգամ աղոթել այնպես, որ հանկարծ քեզ հայտնաբերես գետնին արցունքներ աչքերիդ, վերջին անգամ երբ ես աղոթել, երբ աչքերդ բարձրացնես ու տեսնես, որ լույսը բացվում է, չես հիշում։ Իսկ վերջին անգամ դու հիշում ես, երբ ես տղայիդ համար ճաշեպել, հիշում ես։ Մեր կյանքի բոլոր ճանապարհները տանում են Հիսուս Քրիստոսի մեջ։ Հիսուս Քրիստոսի անձը մեր համար այն ժառանգությունն է, որը, ճիշտ հասկացեք ինձ, միակ չէ, բայց այն ժառանգությունն է, որը ունենալով մենք ունենանք ամեն բան, որդին ունեցողը ամեն բան կունենա, ամեն բան դրված է այս խաչմերուկի մեջ։ Եթե այս խաչմերուկում մենք ճիշտ կողմնորոշվենք և ճիշտ քայլեր անենք և ճիշտ ուղությամբ գնանք, մեր մոտ ամեն բան կստացվի, մեր մոտ ամեն բան կստացվի, որովհետև մեր կողքին, մեր հետ կլինի, մեր մեջ կլինի նա, որը հեղինակ է ամեն բանի, որ ամեն զորություն նրան է տրված, ամեն անուն նրա առաջ է խոնարհվում, ամեն բժշկություն, օրհնություն, ամեն ուրախություն, ամեն խաղաղություն, ամեն ապահովություն, ամեն կերակուր նրա մեջ է, նա որդին ունի, ամեն բան ունի։ Եվ ճիշտ է հակառակը, ով որդին չունի, նա Աստծուց բան չի ստանա, նա Աստծուց ոչինչ չի ստանա։ Մենք այսօր մենք մեծ խնդրի առաջ ենք, այսօր հիմա մենք մեծ խնդրի առաջ ենք, մեծ ընտրության առաջ, կամ մենք ընդունելու ենք, որ Հիսուս Քրիստոս իր բոլոր խոստումքների մեջ ճիշտ էր, կամ մեր կյանքը կասի, որ հակառակը։ Երկե բոլորս գիտակցում ենք հակառակի պատասխանատվությունը։ Բայց հո բոլորս գիտենք, որ նա ճիշտ էր ասում։ Մեզանից ճնշող մեծամասնությունը հո ապրել է, որ նա ճիշտ էր ասում։ Բայց ինչու ենք կես ճանապարհին մնացել, ինչու ենք կիսատ գնացել, ինչու ենք մի քիչ քայլել նրա մեջ ու ասել բավական է։ Այսօր ես կոչ եմ անում բոլոր նորերին և հներին, բոլոր զորավորներին և տկարներին, բոլոր նրան ունեցողներին և չունեցողներին, եվս մեկ անգամ ուխտը թարմացնել և վերականգնվել և ասել, Տեր, ես սիրում եմ քեզ, ներիր, որ ես իմ աչքերը ավելի շատ դարձնում եմ ունայնությունների վրա, իմ դժվարություններն ու կարիքների վրա, քան թե քո վրա, ներիր, որ գանձը ունենալով կոպեկների հետևից եմ վազում։ Եկեղեցի, ես քեզ հրավիրելու եմ աղոթքի, բայց խնդրում եմ չմոռանաս
որոշմանդ մասին։ Նրանք ովքեր առաջին անգամ էին այստեղ կամ առաջին անգամ չեն, բայց վստահ չեն, որ իրենք փրկված են։ Այդ առաջին անգամ բառը մի քիչ կարող է այսպես լավ չհնչել, որովհետև կարող է դու 7-րդ անգամ ես այստեղ, բայց վստահ չես, որ դու փրկված ես։ Դու վստահ չես նրա շնորհքի առավելության, շնորհքի գերազանց մեծության մասի վրա։ Ես հրավիրում եմ առաջ գալ այստեղ, հրճակել աղոթքի մեջ քո որոշումը։ Նրանք, ովքեր ընդհանրապես չէին լսել, կամ առաջին անգամ լսեցին այս պատգամը, ես ասում եմ ձեզ, մեջ բերելով Աստվածաշնչի խոսքերը, Քրիստոսն է մեր փրկությունը։